Ձեր պահանջը արդեն հստակ է, բայց ակնկալիքները անորոշ են, հաշվի առնելով նախորդ փորձը դարձյալ դատախազության մոտ ակցիա, ընդունելություն, այս պահին ինչ ակնկալիքով եք այստեղ, որ ինչ կփոխվի։ Ակնկալիքը նախ ներկայանամ Սերգո Գալստյան, անմահացած Լևոն Գալստյանի հորեղբայրն եմ, նույն կարգավիճակ, ինչպես որ մեր Արսենն է, այն կարգավիճակ հորեղբայր։ Ասեմ ինչի համար դատախազության դիմաց, որովհետև որ այս օրենսդիր մարմինների գլուխը դատախազությունն է, ճիշտ է։ Դրա համար մեր ակցիան խաղաղ է, որ ոչ մեկ չփորձեն ասենք հրահարեն կամ ինչ-որ մեկին ուղղորդեն, առաջնահերթ այն վիճակը, որ Արսեն Ղուկասյանի առողջական վիճակը ու իր համապատասխան այդ վիրահատությունները սրտի հետ կապված ամեն մի ստենդավորումն է, բաց վիրահատությունն է, արգելք է հանդիսանում ապօրինի կալանքի համար։ Ասենք եթե մի մարդ ուզում է գնա դատի ու լսի Մասիս Մելքոնյանն է դատավորը, կարող է դատարանի դահլիճում չհավաքվեն իմանա, որ միանգամից կալանք է արձանագրվելու։ Ով դեմ է իրականությանը, այս ներկայիս իշխանությանը պարտված, ասենք 5 տարի է, ասենք այս ամեն ինչը ընթացքի մեջ է ու հայ ժողովուրդը տեսնում է այս ամեն ինչը։ Մի դավաճան հրապարակավ չեն բերել, չեն դատել, այսօր դատում են այն մարդկանց, ովքեր 20 թվականից եղել են Արցախում, ողնողական փրկարարական աշխատանքներում, ամեն ինչը մասունքները հատառհաց սրբորեն արած ուղարկած Հայաստանի Հանրապետություն, այդ ամեն ինչը ստեղ քանդած, տարբեր ռեֆրեժատորներում, տարբեր մարզերում պահված, ասենք ու ԴՆԹ-ները պղծած, ասենց ասեմ, այս ներկայիս իշխանությունները ամեն մեկը իր հերթին գալիս է պատասխանատվության ժամը, փոխում եմ պաշտոնավարման, ով որ այդ ամեն ինչը պիտի պատասխանատվություն կա։ Բայց ծնողներից ինչ են ուզում, ինչ խուլիգանություն արի Արսեն Ղուկասյանը։ Արսեն Ղուկասյանը նախապես իր ծննդի օրը, որը ամենադաժան օրն է սեպտեմբերի 27-ը, որը մարդը իրազեկել է պետական մարմիններին, պաշտպանության նախարարությանն ենք տվել մենք մեր երեխեքին։ Մարդը իրավացիորեն ասել է, որ այս ինչ օր ասել են կգաք, կհանդիպեք։ Գալիս է սույն օրը, մարդիկ սկսում են արհամարանքով վերաբերվել։ 5 տարի արհամարեն են մարդկանց, ովքեր պայքարում են։ Հետո այս հանրությունը թվում է գիտակցի Արսեն Ղուկասյանի կարգավիճակը։ Ու ֆեյք սայթերին ես մաղթում եմ, լիարժեք ցանկանում եմ, ինչը որ վերապրում Արսեն Ղուկասյանը, ցանկանում եմ լիովին։ Ֆեյք սայթերը հովանավորները, ովքեր որ գրում ու վարկաբեկում են Արսեն Ղուկասյանին։ Արսեն Ղուկասյանը պատերազմի ընթացքում կորցրել է իր եղբորը։ Իր կալանավորման օրը 5 տարի առաջ վերջին անգամ տեսել է իր նահատակված եղբոր որդուն, որը հիմի անհայտ է։ Ոչ ԴՆԹ կա, ոչ գերիների ցուցակում կա։ Ինչ անի մարդը չպայքարի այդ երեխու համար։ Ինքը ոնց կարա գնա խնկարկի իր աղբոր Շիրիմին, որ ասենք նստի տունը սպասի տենան ինչ են անում այս պետությունը։ Տեր մեկ էս պետության ստերը, տեր մեկ էս պետության փնթի կարգավիճակը։ Հիմնավոր են ինչ որ հանձնաժողով են կազմակերպում, որը որ որոշում էր համ քառօրյա, համ 44-օրյա պատերազմը։ Նույն Անդրանիկ Քոչարյանը էֆիրով խոսում է 2 օր եղել Արցախում ինքը։ Համաձայն ենք, բայց 2 օրվա Արցախում գտնված ու 10 ամիս հետ պատերազմյան շրջանում գտնված մարդկանցից, եթե ոչ մի բան չեն համագործակցում նյութ չունեն, իրանք 2 օրում ոնց հասկացավ այդ հանձնաժողովը կազմակերպես կամ նույն ՊՆ-ի դիմաց։ Նույն Անդրանիկ Քոչարյանն ասում էր, որ այնտեղ ջունգլիները ոչ մի ծնող չեն մտնում։ Հիմա ես իրան կարամ որակավորեմ, որ ջունգլի Անդոնն է, ոչ թե Անդրանիկ Քոչարյանը։ Պարոն Գալստյան, 44-օրյա պատերազմի զեկույցից խոսեցիք, այդ զեկույցն ի վերջո հայտնվեց Ազգային ժողովի արխիվում։ Ըստ ձեզ ինչու, ինչից խուսափեցին, ում համար էր Ալեն Սիմոնյան, Անդրանիկ Քոչարյան բանավեճը, եթե ի վերջո դա հայտնվելու էր արխիվում։ Ես անկեղծ ասեմ ձեզ, հիմա նայեք, ասենք ներկայից, ասենք բոլորը գցում են նախտիների վրա, ես մի բան ասեմ, ես անկուսակցական մարդ եմ, իմ կուսակցությունը մեր նահատակ տղաներն են, իմ պայքարը արդարությունն է, խոսքի ազատության ճիշտ դրսևորումը Հայաստանի Հանրապետությունում։ Հիմա ես ասեմ, եթե ղեկավար անձը, եթե այսօրվա Հայաստանի Հանրապետության 18 թվականից նստած ա եղել ղեկին այդ անձինք, բնականաբար ինչը պետք է հրապարակեն։ Իրանց տված կիքսերը, իրանց հայրենիք վաճառքը, ինչը պետք է իրանք ցույց տան մեզ։ Ասեք 5 տարվա մեջ, որպես դուք լրատվամիջոցներ ամենտեղ այցելել եք, միտեղ տեսել եք, ինչ որ մեկին բերեն դատական իրավիճակ, ասեն, սա դավաճանն է։ Այսօրվա մեր խաղաղ ակցիայից հետո հիմի դատա գնալու նույն ձևի մեր երեխեքին, որ ասեք իմ եղբորս որդին է, Արսենի եղբոր որդին է, այս 4 տարի է դատական պրոցես է գնում։ Ինչ փուլում է այդ դատական պրոցեսը։ Պետք է 18 տարի են այդ նույն անձին ասել, բայց այդ մի սպայով էլ չի, չէ՞, մի ծաղկով գարուն չի գալ, այդ սպան վերադաս է ունեցել։ Ոնց է լինում, որ ասենք մենք
մեր խոսքի ազատությունից զրկվում ենք, մենք միանգամից կալանավորենք, հանցագործենք, խուլիգանենք, ու այդ ընթացքում ասենք լինում է, որ ասենք այդ նույն անձի կարմեն հանգիստ հատեն Հայաստանի Հանրապետության սահմանն ու գնան գլխավոր այդ հրամանատարները, այդ էլիտան, ովքեր որ պատասխանատու թե հարավային թևի, թե հյուսիսային թևի զորքերին։ Ով կարա ինձ բացատրի։ Արսեն Ղուկասյանի հանցանքը որն է, որ մարդը Արցախում այդ ընթացքում 20 թվից հետո նոյեմբերից դադարից հետո որ այդ մարդը 2 հատ իֆա կնդեա տարել։ Մեր ներկայությամբ է տարի։ Դրանից հետո Արսենի սրտին ապարատա դրած։ Այդ նույն օրը նույն ոստիկանը որ գրում է, ինքը ինչ խեղճով է հաց ուտում կամ իր երեխու աշկերի մեջ նայում։ Ինչ ձև ինքը ոստիկանն է, չէ ռազմական, որ ասենք անկանոն, սխալ, դավաճանություն, չգիտեմ ինչ անելու համար կանխեն, չէ՞ դա ամեն ինչը, ոչ թե կանխեն նույն ձևի զոհված, անհետ կորած, ասենք ծնողին ինչն է բրդելը։ Ես բոլորիդ բարձ ասում եմ, այդ օրը խաղաղ ակցիա էլի տեղի ունեցեք, կանգնել եք տարբեր ԿՊՊ-ներում։ Մեզ զանգ եկավ, ասացի, որ ծնողներին այդ ներքևի ԿՊՊ-ներում գցեգետին տշում են։ Բնականաբար մենք մինչև իջել ենք ներքև, արդեն հրմշտոց է եղել։ Արսենի տեն մեկ ոլորտ է ամրակազմ տղամարդ է, ու ոտյետը խնդիր ունի այդ մարդը։ Ասեք, այդ մարդը ձեռնափայտ է հանում, վատ էլա, որ ասում են արմատուրա է։ Եթե արմատուրա է, մտցնեք Արսենի համապատասխան տեղը, իսկ եթե ձեռնափայտ է, ովքեր որ գրում են ու վարքաբեկում են իրանց համապատասխան տեղը։ Մեր ակցիա խաղաղ է, մենք ուզում ենք արդարադատություն, մենք ուզում ենք ամեն ինչ լինի ճիշտ հիմքերի վրա։ Ձեր այստեղ գալու ակցիայից առաջ նախորդին կարծեմ գրառում եք կատարել լրացնելու ճնշումների մասին, ձեր խոսքում էլ թեև անդրադարձակ, ամեն դեպքում օրինակ ինչից են վախենում իրենք ձեզ այդ շփումներից կամ ձեր խոսքը ինչու են ուզում այսպես լրացնել, ինչով եք խանգարում իրենց, եթե պահանջում եք ձեր պահանջն արդար է, ինչ մտահոգություն, ինչ մտավախություն ունեն, պատասխաններ չունեն, ի վիճակի չեն խաղաղության գործընթացին եք խանգարում։ Ինչ խաղաղության գործընթաց։ Ինձով կարա բացատրի, ինչ խաղաղության գործընթաց, եթե Հայաստանի Հանրապետության ոչ մի դիրքերում մեր դրոշը չկա դրված։ Հասարակ մի հատ ինչ խաղաղության մասինա խոսքը գնում։ Եթե քո սուվերեն տարածքում դու քո երրագույնը չես կարող ծածանես։ Երրագույնը մենակ երրաբլուրում է ծածանվում բավականին։ Խոսքի ազատությունն է, որ ասենք մենք 21 թվականից հետապնդման մեջ ենք, դատական process-ների մեջ ենք, ասենք պետական այրերը սիրուն նստել են փափուկ աթոռներին, թող ինձ ների Աստված, ես չեմ դատավորում, բայց որոշ ծնողներին կարացել են երկու գրոշով, ինչ որ մի հատ պաշտոնավարման դիրք տալով, ասենք մարդն ասած առու ծախա գնում։ Հայրենիքի առու ծախա գնում, անգամ ներսում։ Մեզ լրացնելը դա է, ով որ հակա է այս իշխանությանը, իրականությունը գիտի։ Հիմա ասեք, ով պետք է Արցախում լինես, չէ՞ որ դե համու հոտը տենաս։ Պետք է անտել լինես, որ հասկանաս, ասենք, ես անձամբ փարկասու, ասենք, այնպես չի, որ նոր ի հայտ եմ եկել։ Ասենք, մենք կռացած թուրքի դերը մեր սուրբ մասուկներն ենք հավաքել բերել, ու այդ մասուկները գալի ստեղել է մասնատվում, ու ասենք այդ աշխատանքն է շատ բարդ։ Այդ աշխատանքն է, ինչքան պետք է դու քեզ կուլտաս, որ չոքաս թշնամուկների հետ մասուկը հավաքես։ Գա հասնի տարբեր տեղեր, ու ժողովրդին ժամանակ տանեն ու սկսեն, ասենք, կոպիտ ասած, ծորկել, որ ասենք այս մարդիկ վсё, արանքից պարակտեն։ Մի դուք բոլորը գիտեք, որ Արսեն Ղուկասյանը միշտ չի եղել, որ ասենք ինչ-որ մեկի կողմնակիցն է եղել։ Ինքը եղել է անկուսակցական, ինքը հոպար է, ինքը մանա գալի իր նահատակ եղբոր որդուն։ Այդ մարդը եղել է Արցախում, այդ մարդը իր կյանքը, իր ամեն ինչ ունենալով իր ընտանիքը կտրվել այդ երեխու որոնողական աշխատանքներին։ Այդ մարդը իր երեխուց լուր է ուզում։ Այդ մարդը ոչ պաշտոն ազում, ոչ փող, ուղղակի լիքը հանրություն, լիքը անիմաստ ծախված ծնողներ ցեխ են շպրտում Արսենի վրա, ու իրանց համար միակ խոսացողը Արսենն է, լրացնելու համար այսօրվա դրությամբ թղթերը կա բժշկական, ամեն ինչը կա։ Ու մի հատ է կա Մասիս Մելքոնյան, որը որոշում է կայացնում վсё, որ մեր բոլոր, ասենք, քաղբանտարկյալ ծնողներ ունենք։ Ով այդ դատավորը, որ պետք է որոշի ինչ հանցակ պետք է անի այդ ծնողը, Արա Ռոստոմյանը կլինի, Գարի Գալեյանը կլինի, բոլորը ծնողներ են։ Դու ով ես, որ դու այդ մարդուն զրկես քո երեխու շիրիմը խնկարկելու։ Ով ես դու։ Ինչ ես ուտում դու։ Ուրա գնում ես մեր պետություն, ուրա այս ազգի թասիբ դամուսը, ուրա։ Ես էլ եմ ասում, ենք ունեցել ենք ղեկավարներ Լևոն Տեր-Պետրոսյանով, Ռոբերտ Քոչարյանով, Սերժ Սարգսյանով, ովքեր իրականում հաղթած ղեկավար են եղել հայ ազգը, թե հանրապետությունում, թե հանրապետությունից դուրս եղել են հստակ հայ հպարտ քայլող մարդիկ։ Իսկ այսօր անողնաշար է հայ ազգը։ Մենք ներսում ենք, եթե դրսից հյուրեր են գալի խոսացնում, զգում ես, որ Լյուբոյ գտնվող Սփյուռքում կլինի, որտեղ ասես կլինի այդ հայը, իրանց զգում է ճնշված։ Որտեղ տենմա որ ստե խոսքի ազատություն չկա։ Ով չի թելում այսօրվա իշխանության, այսօրվա ղեկին նստածների թելը, ուրեմն ինքը պետք է
Ես չեմ վախում, ասում եմ, Նիկոլին ես չեմ ընդունում, ասեմ ինչի մար ստի վրա ոչ մեկ չի կառուցելու այս պետությունը։ Ինչքան պետք է խափենք, դե որ տեցա բոլորիս աշկի դեմն Արարատ սարը, թող գալ մեր աշկերու լեզուները կդրեն։ Թող ասեն ձերը չի, ոնց մերը չի։ Այդ Արյան, այդ Արարատի կանչը, այդ Սարի կանչը բոլորի երակների մեջ է։ Մենք ամեն ասուր հելնելուց, լվացվելուց տենում ենք այդ սարը։ Ինչն են ուզում, հայ գենի մեջ չի կարա մեռնի ամեն ինչը։ Հայ ունի գեն, հայը ունի նամուս, հայ ունի թասիբ։ Իսկ ովքեր ոչ մեկ չի կարա։ Գարեգի դուստերն ասում է, չէ, խավար գիշերից հետո գալու է լուսաբացը։ Ինչ է լինի, հիմա մենք խավար գիշերի մեջ ենք։ Լուսաբացը գալու է, հիմա մեկը թող ինձ հիմնավորի, ասի Արսեն Ղուկասյանին, այս խուլիգանություն։ Ես էլ եմ խուլիգան, ես էլ եմ ներկա եղել։ Ես չեմ հրաժարվում, ես էլ եմ խուլիգան, ես էլ եմ այդտեղ մասնակից եղել։ Բայց խուլիգանը, երբ որ դու տենաս գազ, հաստես այդ կապեպը տենաս այդ ծնողին գետին են գցե, ինչ պետք է անես, հանգիստ կայնես, պրոստը զուտ, ասես դավայ, անը, ծեծեք ես ծնողին, ինձի հանգարց մատով չկպնեք։ Ինչ անենք, ասենք էլ ոչ մի ծնող առողջական չունի, առողջություն չունի։ Ծնողներ կան մահացել են։ Ինչ անենք, լռենք, ինչին հանուն, ինչի լռենք։ Մենք էլ ենք չեմ մի օր գնալու երկինք։ Ինչ անենք, նստենք հանգիստ, սպասենք, տենակ ինչքան է խափում, ինչքան ձգին ժամանակ, սես չի կարա շարունակվի։ Դրա համար մեր կոշնա, մեր ծնողներ կան, շատ մարդիկ կան, ի վիճակի չեն, առողջություն չունեն, որ այսօր գան ներկա գտնեն, շատ մարդ կա, ցանկանում է գա։ Բայց հոգնել է այս ազգը ստից, ասում են հա գանք, ասում են ի վիճակի չեն։ Շատ մարդիկ են պատրաստվում են այսօրվա այդ նույն դատավարությանը, որը պետք է լինի մեր երեխեքին տարած թուրքի բերան տված անհիմն։ Թուրքի բերան տված այդ սպայի դատավարությունը, ով այն դատում սովորական փոքր սպաներ, ոչ լուրջ ղեկավար անձիկ, ովքեր որ ասենք մարտը վարել են, մարտը կազմակերպել են, հրահանգները տվել են։ Մենք էլ Արցախում ենք եղել, նույն ձևի ասենք մեր երեխուց 3 կիլոմետր ենք հեռու եղել։ Բայց ասենք ես չեմ եղել, ասենք որպես զինվորական, ես որպես հոպար, որպես իմ այրան կանչով ես գնացել եմ Արցախ, մեր երեխու հետևից, բայց ես բայվիկ չէի։ Ձեզ այսօրվա ձեր ակցիան որևէ արդյունք կտա։ Չի կարա չտա։ Եթե մենք Հայաստանի Հանրապետություն ունենք, Թուրքիայի վիլայեթում չենք, ուրեմն պետք է տա։ Ուրեմն մարդիկ պետք է հասկանան, հա գրառումով ուղարկում ես, բայց այդ թուղթը երբ պատասխան կունենա։ Ինչ կանի, դա ոչ մեկը չեն կարող ասենք, ավելավ չի մենք մեր ձանը բարձրացնենք, ինչքան է որ ձայնի ազատությունը։ Հիմա կտենակ այս եթերից հետո, եթե Արզենին կարձակեն, մինչև երեկո դատ կնշանակեն, թեկուզ տնային կալանք կտան, դուք հասկանում եք Արսենի մայրիկի կարգավիճակը։ Կորցրելա որդուն, կորցրելա թորանը, չգիտի ինչ կարգավիճակում է, X-ը անհայտը ամենավատ կարգավիճակն է։ Մենք էլի երրաբլուրում տեղ ունենք, ես գիշերը ամեն գիշեր եմ գնում։ Էլի գնում խնկարկում ես դուք ես մեղավոր զգալով։ Հիմա Արսենը ոնց կարա թե իր աղբոր շիրիմին խնկարկի, երբ որ ինքը ասենք չի կարող այսքան պայքարից հետո ինչ որ մի փոքր լուր ունենա։ Ինձ եթե կարակ բացատրեք, ասեմ հա, ասենք մենք այս ակցիան կազմակերպել ենք դրա համար, որպեսզի հանրությունը հասկանա, որ Արսեն Ղուկասյանը հանցագործ չի։ Արսեն Ղուկասյանը պայքարում է իր նահատակ եղբոր որդու համար։ Արսեն Ղուկասյանը որ պաշտոն ա ուզում, ոչ փող ա ուզում։ Շատ մարդիկ կա որ ցեխ են շպրտում, ֆեյք սայթեր հովանավորները թուրքեր են, ովքեր որ միշտ ուզում են այս սուրբ պայքարը, էլ Նիկոլին չի վրով անցնի։ Եկեղեցու վրով անցավ, ինչքան կալանավոր ունեն։ Ես մեր բոլոր կալանավորներին ողջունում եմ։ Համբերեք ընկերներ ջան, մի քիչ համբերեք, ինչև հասկանանք։ Եթե մեր ձենը տեղ կհասնի, եթե թասիբ նամուս մենք Հայաստանի Հանրապետությունում ենք, ուրեմն այսօր Արսենի հետ կապված դատական վճիռ կփոխվի։ Իրականում այդ մարդու առողջ, եթե լռեցում չի խոսք, եթե այդ մարդու առողջական վիճակը տեղին չի, ասենք բոլոր կետերով բռնում է, որ այդ մարդը չի կարա կալանք կրի։ Էլ ինչ հիմքով են նստացնում։ Մի բան էլ ասեմ, եթե Աստված չանի, մի բան եղավ Արսենին, դրա պատասխանով է տալի Մասիս Մեթքոնյանը, ով է տալու, դատախազա տալու գլխավոր։ Նա հասկանանք ով է տալու։ Մենք դրա համար ենք եկել, դրանք ումից ենք պահանջելու, թե Աստված չանի, Արսենի հետ ինչ որ որևէ մի բան լինի, թող իմ լեզուն պահպանվի։ Իմ ասածս է, ժողովուրդ ջան, ծնողները չեն ուզում ոչ պաշտոն, իրական ծնողները, քծնվողները չէ։ Շատ մարդիկ կան, որ տակից քծնվում են, էլի հոգով սիրում են, իրանց երեխեքին ուրացել են ու ասել են կպել են այս պիղծ իշխանության։ Իշխանությունը դուք պիղծ եք։ Այնքանով եք պիղծ, որ դուք երկորում չեք կարա որոշեք, ասենք ինչ եղավ պատերազմը, խի եղավ պատերազմը։ Պարզ տենում ենք։ Մի լուբոյ հայն հարցրեք։ Իրանք լավ են ապրում, ինչ խաղաղություն։ Ո՞րն է խաղաղությունը։ Շնորհակալ ենք, պարոն Գալստյան։